Քաղաքացիական հագուստով լրագրողներն են։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության հետ այսուհետև ավելի արագ են աշխատելու։ RS գծիկ NKR.am ծառայության կայքեջի հասցեն է, որտեղ կարելի է գտնել ոլորտին առնչվող ցանկացած տեղեկատվություն, այդ թվում նաև արտակարգ իրավիճակների համաշխարհային լրահոսից։ Եղանակային երկարաժամկետ ու կարճաժամկետ կանխատեսումներ եւ ճանապարհների անցանելիություն։ Տարվայի շրջանում ամենաակտուալ հարցերի պատասխանները կայքեջում թարմացվելու են պարբերաբար։ Ծառայությունը հասանելի է մեր հասարակությանը ինչպես 911 միացյալ հեռախոսահամարի, այսուհետևս նաև ծառայության կայքեջի միջոցով եւ բոլոր օպերատիվ տեղեկատվությունը, որոնք տեղի ունեցել, որոնք տեղի են ունենում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, այդ թվում եւ աշխարհակաղակական իրադարձություններ արտակարգ իրավիճակների ոլորտին վերաբերող կտեղադրվեն կայքեջում, քանի որ եղանակային պայմանները մեզ որոշակի սեզոնային անակնկալներ մատուցում են, այո, ճանապարհների անցանելիության, եղանակային, այդ թվում եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ կանխատեսումներ նույնպես կտեղադրվեն կայքեջում եւ մեր հասարակությունը ու կայքի այցելուները կտեղեկանան դրա մասին։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենի խոսքով կայքեջի միջոցով ամրապնդվելու է կապը հասարակայնության եւ շահագրգիռ մարմինների հետ։ Ըստ Արթուր Հարությունյանի, սա համագործակցության լավ հնարավորություն է։ Ծառայության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժինը պարբերաբար օրլրատվականով տեղեկատվություն է տրամադրում։ Արմեն Նարիմանյանն անկեղծանում է, հիմա ավելի օպերատիվ են լինելու։ Բավականին բովանդակալից կառուցվածք ունի մեր կայքը։ Հասարակության լայն խավերին հնարավորություն կտա ծանոթանալ արտակարգ պատահարներին։ Կուզեի հատկապես նշել օպերատիվ տեղեկատվության վերաբերյալ, քանի որ քիչ չեն եղել դեպքերը, երբ ինչ-որ չեն կարողացել կայքեջի բացակայության պատճառով ավելի օպերատիվ ներկայացնել որևէ արտակարգ պատահար, նույնիսկ եղել են դեպքեր, երբ հղումը մեզ են արել որոշ լրատվամիջոցներ, բայց աղավաղված նյութով։ Բնական ու տեխնացին, համաճարակային եւ էկոլոգիական աղետների իրական հավանականության մասին արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը համացանցային տիրույթում տեղեկատվությունները հրապարակելու։ Այստեղ ծառայությունն աշխատանքները շարունակելու է բնակչության հետ, մասնավորապես արտակարգ իրավիճակներում քաղաքացու վարքականոնների ուղղությամբ։ Ծառայության կայքեջի ԱԻ հանդագիտարան բաժնում առաջին օգնության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սպառնացող աղետների վերաբերյալ տեղեկատվություն տեղադրվելու է եւ հասարակությունն ու կայքի այցելունները մտնելով ծառայության կայքեջ անպայման կտեղեկանան ինչ անել, աստված մի արածը, եթե աղետը պատուհասել է կամ վերահաս աղետի վտանգ կա, ինչպես վարվել միջև փրկարների ժամանումը կամ եթե նախաբժշկական օգնության մասին է խոսքը, կոտրվածքների, արունահոսության, արևահարության, սեզոնային որոշակի նախաբժշկական օգնության վերաբերյալ որոշակի տեղեկատվություն, ինչու՞ չէ նաև ամբողջական տեղեկատվություն կստանան։ RS գծիկ NKR.am կայքեջի օգնությամբ ծառայության տնօրենը պատասխանելու է նաև քաղաքացիներին հուզող հարցերին։ Ծառայությունը քաղաքացիներից ակտիվություն է ակնկալում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր